Միքայել Նալբանդյան, ազատություն։ Ազատն Աստված այն օրից, երբ հաջեցավ շունչ փչել, իմ հողանույթ շինվածքին կենդանություն բարգևել։ Ես անբարբար մի մանուկ, երկու ձեռքս պարզեցի, և իմ անզոր թևերով ազատություն քրգեցի։ Մինչ գիշերը անհանգիստ օրորոցում գապկաբած, լալիս էի անդադար, մորս քունը խանգարած։ Խնդրում էի նորանից բազուկներս արձակել, ես այն օրից ուխտեցի ազատությունը սիրել։ Թոթով լեզվից մինչ գաբերը արձակվեցան, բացվեցան, մինչ ծնողքս ինձ այնից խնդացին ու փերգրեցան։ Նախքին խոսքն որ ասացի, չէր հայր կամ մայր կամ այլ ինչ, ազատություն դուրս դրավ իմ մանկական բերանից։ Ազատություն ինձ կրկնեց ճակատագիրը վերևից, ազատության դու զինվոր, կամիս գրվիլ այսօրից։ Օ՜, փշոտ է ճանապարհդ, քեզ շատ փորձան կսպասե, ազատություն սիրողին այս աշխարը խիստ նեղ է։ Ազատություն քոչեցի, թող որոդա իմ գլխին, բայլակ, կայծակ, հուր, երկակ, թող թավ տնե թշնամին, ես մինչ իմա գախաղան, մինչև անարգ մահու սյուն, պիտի քորամ, պիտի գրտնեմ, անդադար, ազատություն։